Հինգերորդ ալիքը լույս հիմնադրամի աջակցությամբ ներկայացնում է։ Բարի տեսություն, մեր լավ բարեկամ։ Այսօր ներկայացնելու ենք այն բառային միավորները, որոնք հաղորդակցման ժամանակ մեզ օգնում են խուսափելու կրկնություններից։ Մեզ արդեն հայտնի առարկան երևույթը հատկանիշը մենք անվանում ենք փոխարինող բառերով։ Այդ փոխարինող բառերը դերանուններն են, եւ երբ դու բարբարային խոսք ես լսում, քեզ ցանոթ շատ փոխարինող բառեր ես գտնում։ Դա օրինաչափ է, որովհետեւ դրանք ընդհանուր հայրենյան բառաֆոնդից են։ Բայց եւ քիչ չեն լինի հնչողությամբ քեզ անծանոթ թվացողները, որոնք քեզանից կպահանջեն որոշակի պատրաստություն։ Իսկ հիմա պատրաստվենք։ Գրական հայերենում ես, Արցախի բարբարում ես, իս, իս։ Ես տժողքը այս կյանքը մսում տեսալ։ Դու, դու, դու։ Դու տզրա, ես մղր կանիմ։ Նա, նա, նա Են ըզեն, նա քեզ հվատում չի, ըզեն քու հնգեր չի, են քեզ օզում չի թա տեսնա, ինքը, ինքը զինքը, ինքը գերմուր, սերտը սև, մենք, մենք, մնք, մունք, մուկ, մունք տեմ բիդի կենանք, մենք օժոնենք, մուկ պենդեն կնաս, դուք, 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 դուք հինչրեք, դուք գլոխը կնգես վերջան մոտ էիք, նրանք, նահանք, ընդերանք, տահանք, ընդերանք, նահանք պդրաստվում են, ընդերանք մեր թույլ տեղը գիդում են, տահանք մզանա վախել բիդին, ընդրանք մի լուզու են գիդում, թակեն լուզուն։ Իրենք, ուրանք, ուրակ, իրենք զինքեր։ Արցախի բարբարում պահպանվել է հին հայերենի ուրանք, ուրանք դերանունը։ Մեր տսածը ուրանք տսնան վեջ, մեր հնցածը ուրակ հնցնին վեջ, զինքերը փորիտ են զարկի։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչպես են սրանք ձևափոխվում։ Ես, իմ, ինձ, ինձյանա, ինձյանավ, ինձյանում, դու, տուն, հու, քեզ, քզանա, քզանավ, քզանում, նա, են, ըզեն, ընդա, նրան, ընդերա, նրանա, ընդերանա, նրանավ, ընդերանավ, նրանում, ընդերանում։ Ինքը ուրան, ուրան անա, ուրան անավ, ուրան անում։ Իսկ հիմա դասն ամփոփենք կատակ վարժանքով։ Կոզին վերտու մի օր կյաս, ես քեզ ասիմ չէ։ Կոզին վերտու խոս կոզից, ես քեզ ասիմ չէ։ Թերսյու նման ընզեն կեմ չի, վեր մե հետ ուրան ասիմ չէ։ Չես մնամա մտկումս, ես հյուրասիմ չէ։ Մինոր, աղծ մի մարդ ու բուստանում ու պյունադինում։ Ու այդ մինորը, այդ մարդը հեն են իս բոստանը ջիրիս, համել արխին ղրաղ են հաց հաղոտում, կատն էլ խմում։ Մինեն ատսնում, հրևան են ապրանքը նիա մտակ բոստանը ճխպյուրթանում։ Հացը թողումա թերատ, կատնը թողումա կեսատ, քինում վեր հեյվան են տուսանեմ։ Ետ ատրնում, տսնում, վեր օղծը հեն է ուրան ստքանան կատնախում, մտքումը կզնովումա։ Ես սոխսեն է եշի, համ կատնս խմից, համ բաժակս մուտ տարից։ Սպաս է, ես պետավը տխիմ, ողծեն սպանի։ Մին էլ մտացում ան։ Չէ է, սպաս է կատնը խմ է, պրծնե ետնա։ Ողծը կատնը խմում պրծնում ա, գլոխը շորատամ, վսկ ենք չում, ստկան է մաչը, քինամ։ Մարդը զարմանում ա, բայց շատ է ուրխանում ա։ Աստու ամեն օր, Պիրում ա մի բաժակ կատնը դինում, օղծն էլ խմում ա վսկ է թողում։ Դի, օղծն ա մարդը մխել ա տար է բարեկամոթ ունենանում։
Մարդն էլ հրստանում է, բայց ոչ մինի ոչին պեն ասում չի։ Արիան մի նոր մարդը հիվանդանում է, տեղ ու տակ ընգդում, ծենատան ուրան վրդուն, թապ շուտան։ Դու ինիս ես կեպիտ երկինքս, իմ բուստանումս մի նողցը կա, եշի տրան կեպին իչկյաս, իրան տված վսկավնում ես ես տոնը շինել, ձեզ պահալ, մծծրալ, ամեն օր այդ օղծը մի բաժակ կատնը կտակ։ Տղան են հրցնում է։ Ահեր, մեր բուստանում մխել է օղծեր կան, մենք ես ինչ գիտեմ քո ասածուտ վերն է։ Հերն էլ ասում է։ Վերքինաս թա բոստանը ջիրիս, ինչքան օղծը կա լող փղչլենն, մինակ իմ օղծս չի փղչլեն, դի էլ մնան ապարկած։ Դե վեր հարը հիվանդայինում, տղան է բոստանը ջիրում ու հորը ասածը անում է, կաթը թողում է վսկեն յորնում, ինում մտածում է։ Է, ես դի մի յորն է լավ հիբում է հրսնան, սպաս է, ես օղծեն սպանիմ, մին դինում ած լող վսկեն յորոնիմ պրծնիմ։ Ու այդ մին օրը կատնը տինում է արխեն գրաղեն, ինքն էլ մահակը ձերքին մարախ կենում։ Լահավեր օղծը օզյում է թակյակ կատնը խմե, մահակը ավշուրում պցնում է, օղծեն կխեն իրա։ Օղծը լոգատան, տղեն վննան կծում, աղուն ջանավտան, տեղն ու տեղը սպանում։ Բոստանչին սպասում է, սպասում է, տղան կյամչին։ Մին թարավ կշանում է բոստանը, ինչ տսնում, տղան սվացած, օղծեն հեքին կողքեն, կատն էլ վեր տրած։ Փիս կզնվում է տղեն հրածեն իրա, հմանչում, ցավան էլ սրտը կտոր կտոր այնում։ Խտում է տղեն, համ էլ ասում է. Օղծը վեր օղծա, խմեիս մարդուն կծում չի, ես ինչ նամատ պենը սրա, համ քու կյանքդ խավարեցեր, համ իմ հերը տարվա հնգերդ նստապ հավտվեցեր։ Ստի կծկծել է, տանում է տղեն թաղում, անցակենում մխել է տարեն, օղծն էլ վեր մարդուն տսնում է, դեստինի ամնում կյունը։ Մարդը մի օր կյամա ասում։ Օղծ ախպեր, մունք էսքան տար է, պարիկամոթունը կրա, ես քեզ եմ հարգա, դու ինձ, ես քեզ եմ լվոթունըրա, դու ինձ, եկի լեծը մոռանանք ու նորը պարիկամոթունանիք։ Օղծն էլ ասում ան։ Ամարդ, ինչ ու լելա, պրծալա, ես ինձ ետ է, դու քիզ ետ է, մուքեր կա էլ չքար հավիդենական հնգեր պարիկամնի, քանև էր դու ինձ տսնալավ թու տղետս իշլեն, ես էլ քեզ տսնալավ իմ կտրած հեքիս, չտղեր ու կա, դղ մորանալ չկա։ Աղջիկ երկեքիկ տեսնանք հու ինչ է հասկացալ ես հեքիաթան, ինչ է ուզում ասել, ասացին ես հեքիաթը։ Ես հասկացալ եմ վեր հինչ էլ տասեմ բիդի տրանավ շնորհակալնիս, այլ վեշ թա ավելի նոզիս։ Իսկ ես հասկացալ եմ վեր մարդ չի կարելի նախանձինի, իսկ էդ տղան նախանձելը դա էդ իրան պատիժը ստացալ եմ։ Այո բարեկամներ, օղծը գծել չէ, եթե օղծին հեքյուն կոխիս վեջ։ Ու սրանից էլ հետևում է, որ մարդը միշտ ստանում է իր արարմունքի պատասխանը։ Երևի այս դեպքում էր, որ ծնվել է խրատը, երկու վնանուն աստուշ չոն է, երկու վնանուն լիվոթուն անելի չի։ Բայց և ճշմարտությունն այն է, որ մարդ կա մարդա, մարդ կա նամարդա, և ամենակարևոր խրատը վերջում է։ Արյունը հիշողություն ունի, արյունը ըռնավ է լվանվում, ու այստեղ ամենամեծ դառնագին միտքն այն է, որ մարդը պատեհապաշտ է։ Նա կարող է ներել իր արյան կորուստն անգամ, կամ առերես ցույց տալ այդպիսի վարդ հանուն վաղը ստանալիք ոսկիների։ Միջդեռ օձն ավելի իմաստուն է, ազնիվ ու պատվախնդիր։ Արյունը գին չունի, սա աներկբա է, ու գին սա կարկողը նոր արյամբ կվճարի։ Պենդ կացեք, տեմ կացեք։